Հայրենասիրության մասին պատկերացումը բոլորի մոտ սուբյեկտիվ է։ Յուրաքանչյուրը սեփական կարծիքը ունի այն մասին, թե ինչ է պետք անել երկրի առաջընթացը ապահովելու, համբավը պաշտպանելու, պատիվը պահելու համար։ Հավերժական այս հարցերի շուրջ խորհող թուրք մտավորականության ներկայացուցիչներից շատերը գալիս են անխուսափելի եզրակացության, սկզբի համար ապաշխարել է պետք։ Նախաձեռնությունը, որով 2008 թվականին հանդես եկավ թուրք մտավորականների խումբը, ցնցեց այս երկիրը։ Հետևելով 4 առաջադեմ գիտնականների եւ լրագրողների կոչին, ավելի քան 30,000 թուրքեր եւ քրդեր միացան հայերին ուղված ուղերձին, որով ներեգություն խնդրեցին ցեղասպանության համար։ Այդ փոքրիկ հեղափոխությունից հետո ցեղասպանություն բառը Թուրքիայում այլևս արգելված չէ։ 5 տարի է անցել։ Ինչ է փոխվել այդ տարիների ընթացքում հարևան երկրում։ Այս հարցի պատասխանն եմ փնտրում այս ֆիլմով։ Հայ-թուրքական հարաբերություններին եւ Թուրքիայի կողմից ցեղասպանության ճանաչման հարցին մենք մի առանձին փաստագրական շարք էինք նվիրել։ Վերջին ֆիլմի նկարահանումներից հետո շատ բան է փոխվել ոչ միայն երկրում, այլև մեր հերոսների կյանքում։ Մեծ Եղեռնի թեմային նվիրված ավելի քան 30 գիրք տպագրած հրատարակիչ Ռագիբ Զարակոլուն օրինակ ձերբակալվել էր Երևան այցելելուց եւ Հակոբ Մեղապարտ շքանշանի արժանանալուց հետո։ Նրա որդին այժմ էլ բանտում է ահաբեկչությանը առնչվելու շինցու մեղադրանքով։ Իրավապաշտպան Թեմել Դեմիրերին թուրքական ինքնությունը վիրավորելու մեղադրանք է ներկայացվել։ Պատճառը հայոց ցեղասպանության մասին նրա արած հայտարարությունն է։ Արդեն 4 տարի էին շարունակվում է այս գործով ընթացող դատավարությունը։ Հայ-թուրքական սահմանը բացելու պահանջով հանդես եկած Իգդիրի քաղաքապետ Մեհմեդ Նուրի Գյուլնեշը հայտնվեց բանտում քրդական ծայրահեղականներին աջակցելու մեղադրանքով։ Հայերի հետ համագործակցելու նախաձեռնություններով հայտնի դարձած Կարսի քաղաքապետ Նաիֆ Ալեբիաօղլուն զրկվեց պաշտոնից եւ հեռացվեց քաղաքական բեմահարթակից։ Հայկական խնդիրը միշտ օբյեկտիվ լուսաբանող լրագրող Ահմեդ Ալթանը հարկադրված եղավ լքել Թարաֆ օրաթերթի գլխավոր խմբագրի աթոռը։ Հայտնի հրապարակախոս եւ մեկնաբան Հասան Ջեմալը, որը երիտթուրքերի պարագլուխ Ջեմալ Փաշայի թոռն է, հայոց ցեղասպանության թեմային նվիրված իր գիրքը հրատարակելուց հետո հեռացվեց աշխատանքից։ Չնայած ճնշումներին ու հալածանքներին թուրք առաջադեմ մտավորականները շարունակում են խոսել հայոց ցեղասպանությունը ճանաչելու անհրաժեշտության մասին։ Ինչպես են նրանք մտադիր նշել Եղեռնի 100-ամյակը։ 2015 սարերի ետևում չէ, այն լավագույն առիթն է սեփական պատմության դեմքին նայելու եւ իրերն իր անունով կոչելու համար։ Ցեղասպանության տարելիցի օրը մենք պետք է խիզախություն ունենանք եւ ասենք այն, ինչ մեզանից սպասում են մեր հայ եղբայրները, որքան էլ դա դժվար լինի։ Ողբերգության 100-ամյակը այն եզրն է, որը մենք պետք է հատենք մաքուր խղճով։ Եթե մեր կառավարությունը թքած ունի դրա վրա, ապա մեզ համար միևնույնը չէ, թե ինչ են ասում մեր մասին։ Ցեղասպանության 100-ամյակի նախապատրաստությունը իրականում սկսվեց ոչ թե հիմա, այլ 2008-ին, երբ մեկնարկել էր «Հայեր ներեցեք մեզ» անունը ստացած արշավը։ Նախաձեռնողները չէին թաքցնում, որ դա առաջին քայլն է, որին կհետևեն նոր, ավելի համարձակ ծրագրեր։ Մինչ օրս վիճում են, արդյոք կարելի է արշավը արդյունավետ համարել։ Շատերը կարծում են, որ 30,000-ը դա նույնիսկ ավելին էր, քան կարելի էր սպասել։ Մյուսները հիշեցնում են, որ 30,000-ը երկրի բնակչության ընդամենը 0.4%-ն է։ Հասան արշավի նախաձեռնողները իրենց նպատակին, թե ոչ։ Գլխավոր նպատակն այն էր, որ մարդկանց մոտ հարց առաջանար, ինչ է իրականում տեղի ունեցել 1915 թվականին։ Կարևոր չէ, որ պատասխանը առայժմ չի համապատասխանում մեր սպասելիքներին։ Կարևորը այն է, որ հարցը արդեն կա եւ այն քննարկվում է։ Կախարդական ջինը դուրս եկավ շշից եւ այն կրկին այնտեղ մտցնել այլևս հնարավոր չի լինի։
Թեման սկսեց քննարկվել, գրքեր են հրատարակվում, հոդվածներ են լույս տեսնում, ֆիլմեր են նկարահանվում։ Միայն առաջին հայացքից է թվում, որ մեր ակցիան դրական արդյունք չունեցավ։ Տեսեք, Թուրքիայի կառավարությունը համաձայնվում է հայերին վերադարձնել իրենցից ապօրինաբար զավթած կալվածքները եւ անշարժ գույքը։ Ես վստահ եմ, որ դա հնարավոր չէր լինի, եթե մենք 2008-ին չբարձրացնեինք հայերի եղերնը դատապարտելու հարցը։ Այստեղ եղել է իհարկե նաեւ Եվրոպայի ճնշման դերը։ Սակայն եթե հանրությունը պատրաստված չլիներ, կառավարությունը չէր զիջի Եվրոպայի ճնշմանը։ Հանրությանը նախապատրաստելով մենք անուղղակիորեն նախապատրաստում ենք նաև կառավարությանը։ Հայեր ներեցեք մեզ արշավի հարուցած հասարակական բանավեճի մեկնարկից հետո Թուրքիայում իսկապես որոշակի առաջընթաց է նկատվում։ Առաջընթացը ոչ միայն դրանում է, որ դատարանները ապօրինաբար զավթված գույքը հայկական հիմնադրամներին վերադարձնելու վճիռներ են կայացնում։ Զանգվածային դարձավ երկրի արևելյան նահանգներում հայկական եկեղեցիների վերանորոգումը։ Գրեթե դադարեցվել են թրկությունը վիրավորելու մեղադրանքով տխրահարճակ 301-րդ հոդվածի հիման վրա այլախոհների հետապնդումները։ Ձերբակալվել են այդպիսի մոլերանտ հայատյաց գործիչներ, ինչպիսիք են Մեհմեդ Փերինչեկը, Վելի Քուչուկը, Քեմալ Քերինչիզը։ Հակահայկական քարոզչության գաղափարախոսներ Օնուր Օյմենը ու Շուքրու Էլեկդաղը մեջլիսի պատգամավոր չվերընտրվեցին։ Կառավարությունը այլևս չի խոչընդոտում արևելյան Անատոլիայում ապրող փոքրաթիվ հայերի ազգային ինքնագիտակցության զարթոնքին։ Արդյունքում բազմաթիվ իսլամացած հայեր վերադարձան իրենց արմատներին եւ կրկին հայացան։ Ես արդեն 40 տարեկան եմ, երբ իմացա, որ հայ եմ։ Պատահաբար իմացա։ Հայաստան էի գնացել հյուրախաղերի։ Այնտեղ շատ հարազատ մթնոլորտ էր, կարծես տանը լինեի։ Ես գնեցի մեծ Կոմիտասի ձայնասկավառակը, որի շապիկին հենց ինքն էր պատկերված։ Նկատեցի, որ Կոմիտաս վարդապետը դեմքով ինձ շատ նման է, կարծես իմ լուսանկարը լիներ։ Զարմացա, ինչու ես պետք է այդքան հայի նման լինեմ։ Ինչու են աչքերից ես արցունքներ թափվում հայկական ժողովրդական երգեր լսելիս, եթե ես թուրք եմ։ Սկսեցի հետաքրքրվել, երբ վերադարձա, գնացի մեր տոմի ամենատարեց մարդու մոտ եւ ասացի. «Ինձ ճշմարտությունը ասա, մենք հայ ենք», եւ նա ինձ ամեն ինչ պատմեց։ Երբ 5 տարի առաջ Թուրքիայում հայտնի ռոք երաժիշտ Յաշար Քուրթը ստորագրում էր հայերին ուղղված դիմումի ներքո, նա դեռ չգիտեր, որ ինքն էլ է ծագումով հայ։ Ստացվեց, որ ինքն իրենից է ներողություն խնդրել։ Սեփական ընտանիքի պատմության մութ էջերին լույս սփռելուց հետո միայն նա հասկացավ, որ բողոքի այն պորտկումը, որ միշտ իր արվեստի շարժիչ ուժն է եղել, իրականում գեներով եկած ներքին ենթագիտակցությամբ էր թելադրված։ It was hard to be Armenian in Turkey. Ծնողներս ինձանից թաքցնում էին այն, որ մեր նախնիները ցեղասպանությունից փրկված հայեր են եղել։ Թաքցնում էին, քանի որ այդ տարիներին Թուրքիայում վտանգավոր էր հայ լինելը։ Բարեբախտաբար այժմ արդեն այդպես չէ։ Ես չեմ վախենում խոսել այն մասին, որ հայ եմ։ Չվախեցա մկրտվել հայկական եկեղեցում։ Ես չեմ վախեցել հայկական արշականուն ընդունել։ Այդ անունը ինձ քահանան է տվել, եւ ես հաճախ այդ անունով եմ ներկայանում։ Ես չեմ վախենում Հայաստան գնալ։ Չեմ վախենում հայկական երգեր երգել։ Karuna Tuna Are Vailele Vailele Vailele. For example. Wonderful. Yeah. Հայեր ներեցեք մեզ արշավից հետո, հետևելով հայերի օրինակին, իրենց էթնիկ արմատներին սկսեցին վերադառնալ նաև Անատոլիայի մյուս բնիկ ժողովուրդները, ասորիները, հույները, քրդերը։ Հայերի դատը պաշտպանող թուրք մտավորականները կանգնեցին նաև նրանց կողքին։ Երբ ակնհայտ դարձավ մեր ակցիայի հարուցած մեծ արձագանքը, որոշվեց նույն մեթոդը օգտագործել ասորիների խնդիրները բարձրաձայնելու համար։ Նման մի ստորագրահավաք կազմակերպվեց, որի նպատակը ասորիների ցեղասպանությունը դատապարտելն էր։ Այդ գաղափարի շուրջ արդեն մոտ 20,000 մարդ է միավորվել։
Ուրախ եմ, որ հայերն ու ասորիները համատեղ են գործում իրենց հանդեպ կատարված ոճրագործությունների քաղաքական գնահատականը պահանջելիս։ Հայերից ներեգություն խնդրած մտավորականների քայլերը թուրք ազգայնականների կողմից անպատասխան չմնացին։ Հակահայկական արշավի նախաձեռնողները այժմ էլ ձեռքերը ծալած նստած չեն։ Երբեմն աջակցություն են ստանում իշխանություններից։ Բոլորդ հայ եք, բոլորդ անառակ եք կարգախոսի ներքո կազմակերպված նրանց հանրահավաքը իր մասնակցությամբ պատվեց Թուրքիայի ներքին գործերի նախարար Իդրիս Նայիմ Շայինը։ Նրանց ջանքերի արդյունքը զրոյական է։ Թուրքիայում ոչ մեկին չի կարող զարմացնել այն փաստը, որ 40-ից 50 հազար ազգայնական կարող են միավորվել հայերին վարկաբեկող հայտարարության շուրջ։ Նրանք ոչ մի նոր բան չասեցին, նրանք ասելու բան էլ չունեին։ Ցեղասպանությունը ուրացողների բառապաշարում ընդամենը 6 նախադասություն կա։ 7-րորդը նրանք ասել չեն կարողանում, քանի որ փաստարկները սպառվում են, իսկ մեր փաստարկները տարեցտարի ավելանում են։ Մեր առաջին ֆիլմի հերոսը դարձած սոցիոլոգիայի պրոֆեսոր Ջենգիզ Ակթարը հայեր ներեցեք մեզ արշավի 4 նախաձեռնողներից մեկն էր։ Ստորագրահավաքը նրա գաղափարն է եղել։ Հակառակ իր հասցեին հնչող մեղադրանքներին 2011 թվականի մարտին նա այցելեց Երևան։ Ծիծեռնակաբերդից բացի եղավ նաև Շանթի տաղավարում։ Արդեն մի քանի տարի է անցել, սակայն մեր կայքը դեռ գործում է։ Այժմ էլ յուրաքանչյուր թուրք կարող է այցելել այն եւ միանալ այն 30 հազար հայրենակիցներին, ովքեր հայերից ներողություն են խնդրում։ Ամեն շաբաթ 2-3 անուն ավելանում է այնտեղ։ 5 տարի առաջ արշավի նախաձեռնողները որոշել էին խուսափել ցեղասպանություն բառից, այն անվանելով մեծ եղեռն։ Դրա համար պատճառներ կային։ Կարծում էին, որ թուրքական հասարակությունը դեռևս պատրաստ չի ընդունել այդ գնահատականը եւ դրա կիրառումը խոչընդոտներ կառաջացնի։ Այժմ արդեն ցեղասպանություն բառը չեն շրջանցում։ Biz özür diliyoruz kampanyasına başladık. Ամեն ինչ պետք է քայլ առ քայլ արվի, որ գործը չտապալվի։ Արշավը սկսելիս մենք որոշել էինք, որ հաջորդ քայլը լինելու է Թաքսիմի հրապարակում ապրիլի 24-ի սգորարարողությունը։ Առաջին այդպիսի միջոցառումը 2010 թվականին կազմակերպեցինք։ Այդ օրը չբարձրաձայնեցինք ցեղասպանություն բառը։ Երկրորդ անգամ 2011 թվականին արդեն բացահայտ արտասանում էինք այդ բառը եւ այդպես էինք գնահատում 1915 թվականի իրադարձությունները։ Հաջորդ քայլերը ել ավելի համարձակ կլինեն։ Այդ ամենի նպատակն է հիմք նախապատրաստել 2015 թվականի համար ծրագրվող մեր ակցիաների համար։ Թուրքիայում հայտնի բալետի պարուհի Զեյնեբ Թամբայը, որին հեռուստադիտողը ճանաչում է մեր նախորդ ֆիլմերով, ապրիլի 24-ին Ստամբուլի Թաքսիմ հրապարակում անցկացվող ավանդական դարձած ՍՔՕ միջոցառումների կազմակերպիչներից մեկն է։ Կյանքը ստիպեց նրան մի կողմ դնել թատրոնը եւ ամբողջովին նվիրվել ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանության գործին։ Ինչպես եւ 5 տարի առաջ, այսօր էլ նա հարձակումների է ենթարկվում։ Գիտակցում էինք, որ հակազդեցություն է լինելու։ Մենք ամենևին էլ չզարմացանք, երբ ազգայնականները մեր դեմ հրապարակ դուրս եկան բոլորդ հայ եք, բոլորդ անառակ եք պաստառներով։ Ես շատ ուրախ եմ, որ այդ ակցիան կայացավ։ Դրանով մեր ընդդիմախոսները բացահայտեցին իրենց իրական դեմքը եւ իրենց բարոյականության աստիճանը։ Հանրությունը կարողացավ գնահատել, թե ով է։ Այս հակահայկական ցույցը իրականում հօգուտ մեզ եղավ։ Զեյնեբ Թամբայի ամուսինը մեր վերջին հանդիպման ժամանակ դեռ ազգային մեծ ժողովի պատգամավոր էր։ Ներկայացնում էր խորհրդարանում Ստամբուլի հայաշատ Շիշլի թաղամասը։ 2010-ին որոշեց այլևս չառաջադրվել։ Մանդատը վայր դնելուց հետո ցեղասպանության թեմայով ավելի համարձակ է խոսում։ Ես խորհրդարանի միակ թուրք պատգամավորն էի, ով կանգնեց ստորագրահավաքի նախաձեռնողների կողքին եւ ներողություն խնդրեց հայերից ցեղասպանության համար։ Ուրախ եմ, որ այժմ մեջլիսում կան մարդիկ, ովքեր կարող են շարունակել այդ գործը։ Դրանք միայն քրդեր չեն։ Ազգությամբ թուրք պատգամավորներ էլ կան, որոնք գիտեն, թե ինչ է իրականում եղել 1915 թվականին եւ կողմ են, որ իրադարձությունները իրենց անուններով կոչվեն։ Խնդիրն այն է, սակայն, որ այդ մարդիկ գործադիր իշխանության վրա ազդելու լծակներ չունեն։ Մեհմեդ Ուֆուկ Ուրասը չի հավատում, որ Թուրքիայի իշխանությունը երբևէ սեփական նախաձեռնությամբ կճանաչի հայոց ցեղասպանությունը։
Նա կարծում է, որ կառավարությունից առաջ դա պետք է անի թուրքական հասարակությունը, եւ այդ դեպքում իշխանությունները ընտրություն այլևս չեն ունենա։ Ամեն դեպքում նախկին падգամավորը խորհուրդ է տալիս մեծ հույսեր չունենալ, որ 2015 թվականին ցեղասպանությունը կարող է ճանաչվել նաև Թուրքիայում։ Biraz zor çünkü 2015 yılı Ընդհանուր քաղաքական ֆոնը դրան չի նպաստում։ 2013 թվականին Թուրքիայում մունիցիպալ ընտրություններ են, 2014-ին նախագահական ընտրություններ, 2015-ին խորհրդարանական։ Հաղթելու համար Էրդողանը հարկադրված է լինելու գրավել նաև ազգայնական ընտրազանգվածը, որը նրան երբեք չի ների, եթե նա հայերից ներողություն խնդրի։ Բայց մենք մեր գործը միևնույնն է անելու ենք։ Եթե ժողովրդավարական բարեփոխումներ պահանջող առաջադեմ ընտրազանգվածը այնքան մեծանա, որ ազգայնականներից մեծ լինի, Էրդողանը ինքը կվազի մեզ մոտ մեր ձայները ստանալու համար։ Մեր ջանքերն ուղղված են հենց դրան։ Մենք կրթում ենք երիտասարդներին, որոնք պետք է ստվարացնեն ժողովրդավարական ուժերի շարքերը։ Երբ մենք ուժեղ լինենք, մեզ հետ հաշվի կնստեն։ Թուրքիայի ազգությամբ հայ քաղաքացիները չունեն մեջլիսում իրենց ներկայացուցիչներին, թեև կոմպակտ են բնակվում։ Խորհրդարան ազգությամբ հայ падգամավոր անցկացնելու փորձերը հաջողությամբ չպսակվեցին։ 70 հազարանոց համայնքում քիչ չեն քաղաքականապես հասուն գրագետ առաջադեմ գործիչները, որոնք կկարողանային մեջլիսում ներկայացնել հայրենակիցների շահերը։ Վերջին խորհրդարանական ընտրությունների նախօրեին Խաղաղություն եւ ժողովրդավարություն քրդական կուսակցությունը հայտարարել էր, որ մտադիր է հայ ազգի տեխնացու առաջադրել Ստամբուլի Շիշլի թաղամասում, սակայն գործնականում այդ ուղղությամբ ոչինչ չարվեց։ Ես շատ հավաստի աղբյուրներից տեղեկություն ունեմ այն մասին, որ խորհրդարանական վերջին ընտրություններից առաջ իշխող կուսակցությունը նույնպես քննարկում էր հայ համայնքին падգամավորական մեկ մանդատ հատկացնելու հնարավորության հարցը։ Շատ լուրջ բանավեճ էր այս հարցի շուրջ, սակայն նրանք այդպես էլ չհամարձակվեցին այդ քայլին գնալ։ Կարևոր չէ, թե ով էր լինելու падգամավոր դարձող հայը։ Կարևորն այն է, որ կառավարությունը այդ քայլով ցույց կտար, որ Թուրքիան նաև հայերի երկիրն է։ Էրդողանը չարեց դա, ինչով հաստատեց, որ պատրաստ չէ հայերին ձեռք մեկնել։ Իսկ առայժմ Թուրքիայի հայերի իրավունքները փորձում են պաշտպանել ազգությամբ թուրք իրավապաշտպանները։ Այդպիսիները, ինչպիսին է բանաստեղծ եւ հրապարակախոս Aydin Enginը, այդ սկզբունքային ու համարձակ մարդը իր պարտքն է համարում իր վրա ընդունել հարվածը, քանի դեռ հայերը պատրաստ չեն ինքնուրույն դիմակայել ազգայնականների հարձակումներին։ 2008-ին մենք հատուկ հայերին մոտ չենք թողնում, ինքներս էինք ամեն ինչ անում, չենք ցանկանում առիթ տալ մեր հակառակորդներին, որ ասեն, թե իբր հայերն են կազմակերպել այդ արշավը։ Այժմ մենք 2015 թվականի մեր պլանները ծրագրում ենք արդեն հայերի հետ միասին եւ նրանց մասնակցությունը թաքցնելու պատճառ այլևս չենք տեսնում։ Հայ համայնքը Հրանտ դինքի սպանությունից հետո փոքր-ինչ կաշկանդված էր, սակայն այժմ ես ուրախությամբ եմ արձանագրում, որ բազմաթիվ նոր Հրանտ դինքեր են եկել, որոնք ավելի երիտասարդ են ու էլ ավելի խիզախ։ Թուրքիայում հայերի կողքին կանգնելու համար համարձակություն է պետք։ Այո, ցեղասպանության մասին խոսողներին այժմ արդեն բանտ չեն նստեցնում, սակայն կիրառվում են ահաբեկելու այլ մեթոդներ։ Դուդուկահար Էրթան Տեկինը դրա մասին լավ գիտի։ Մեր վերջին հանդիպումից հետո նրա կյանքում շատ բան է փոխվել, որ ստիպել է նրան նորովի գնահատել իրականությունը։ Մեր դեմ կիրառվող ճնշումը շարունակվում է։ Մենք շրջափակման մեջ ենք։ Ես, որպես երաժիշտ, շատ հաճախ զրկվում եմ բեմահարթակից միայն այն պատճառով, որ պաշտպանում եմ հայերին։ Ինձ մի պետական նվագախումբ պետք է ընդունեին, բայց հետո, երբ իմացամ, որ նվագել եմ Հրանտ դինքի թաղման ժամանակ, հատուկ հետաքննություն սկսվեց պարզելու համար, թե արդյոք ես հայ չեմ։ Մենք գիտակցում էինք, որ այդ ճնշումները լինելու են, սակայն այդ ամենը մեզ ավելի շատ է ուժ տալիս։ Արմատներով էրզրումցի Էրթան Տեկինը իր բոլոր ելույթները օգտագործում է հիշեցնելու համար, որ դուդուկը հայկական երաժշտական գործիք է եւ որ Անատոլիայի լավագույն երաժիշտները հայեր են եղել։ Էրթանը ցավով է արձանագրում, որ այժմ Էրզրումում արդեն ոչ մի հայ չկա։ Ես դաստիարակվել եմ երաժիշտների ընտանիքում։ Մանկությունս անցել եմ մի մթնոլորտի մեջ, ուր խիղճն ու արդարությունը ամենից բարձր էին գնահատվում։
Այդ է պատճառը, որ չէի կարող չկանգնել հայերի կողքին, երբ նրանք դրա կարիքն ունեին, սակայն իմ սպասելիքները չարդարացան։ Ազգայնականի կողմից փոլսահայ երիտասարդ Սևան Բալիկչիի սպանությունը, ներքին գործերի նախարարի ելույթը ադրբեջանցիների կազմակերպած հակահայկական ցույցում, Հրանտ Դինքին սպանած ոճրագործին հերոսացնելը, այդ ամենը վկայում է այն մասին, որ ատելության, քենի, վրեժխնդրության մթնոլորտը այժմ էլ կա հասարակության մեջ, սակայն հուսահատվելու եւ հիասթափվելու իրավունք չունենք։ Սեփական պատմության հետ առերեսմանը խոչընդոտում են մի կողմից կառավարությունը, մյուս կողմից երկրում դեռևս հզոր դիրքեր ունեցող ազգայնականները։ Կառավարությունը ձև է անում, թե հավասարակշռություն է պահպանում մեր ու ազգայնականների միջև։ Եթե կա երկու ծայրահեղ մոտեցում, ապա ճշմարտությունը դրանց մեջտեղում է։ Սա է կառավարության քարոզչության գաղափարը։ Բայց իրականում դա այդպես չէ։ Իշխանությունները մեզ նրանց դեմ են օգտագործում, նրանց էլ մեր դեմ։ Երբ որ իրենց հարմար է, թույլատրվածի սահմանները նեղացնում են կամ ընդլայնում։ Մեզ ուզում են գործիք դարձնել։ Հայտնի քաղաքագետ եւ լրագրող Ալի Բայրամօղլուն նույնպես հայեր ներեցեք մեզ արշավի նախաձեռնողներից է։ 5 տարի անց էլ նա նույն չափ հետևողական է հայերի իրավունքները պաշտպանելու գործում։ Այժմ Բայրամօղլուն իր համախոհների հետ միասին մշակում է ցեղասպանության 100-ամյակի հետ կապված գործողությունների ծրագիրը։ Միջոցառումների ցանկը խոստանում է բազմազան լինել։ 1915 Դերևս վերջնականապես չի որոշվել, թե ինչ ենք ձեռնարկելու։ Ակտիվ քննարկումներ ենք անցկացնում այդ թեմայի շուրջը նեղ համալսարանական շրջանակներում։ Մի քանի տարբերակ կա, բայց այժմ սխալ կլինի դրանք բացահայտել։ Նպատակը լինելու է ոչ թե պետությանը պարտադրելը, որ ցեղասպանությունը ճանաչի, այլ ճշմարտությունը հանրությանը ներկայացնելը։ Մենք կառավարության վրա ուղղակիորեն ազդելու լծակ չունենք, այդ պատճառով աշխատելու ենք հանրության հետ։ Պետք է արձանագրենք, լավատեսության համար լուրջ հիմքեր դեռևս չկան։ 2015 թվականին հավանաբար տեղի չի ունենա այն, ինչին սպասում են աշխարհասփյուր հայերը։ Թուրքիայի կողմից ցեղասպանության ճանաչմանը չի նպաստում ոչ միայն ներքաղաքական, այլև ընդհանուր միջազգային քաղաքական մթնոլորտը։ Այժմ Թուրքիայի համար հայկական հարցը այդքան հրատապ չէ, ավելի լուրջ խնդիրներ կան։ Թուրքիայի համար շատ ավելի մեծ վտանգ է ներկայացնում քրդական գործոնը։ Քրդական խնդրի շուրջ Անկարայի վրա այնքան մեծ ճնշում է գործադրվում, որ դրա ֆոնի վրա հայերի գործադրած ճնշումը գրեթե աննկատելի է։ Եթե Էրդողանը զիջի հայերին, քրդերին էլ պետք է զիջի, իսկ եթե քրդերին զիջի, նրա վերջը կգա։ Մենք իշխանություններից ոչինչ չենք սպասում։ Հրաշք պիտի տեղի ունենա, որ կառավարությունը վերանայի իր դիրքորոշումը։ Էրդողանը ոչինչ չի փոխի իր քաղաքականության մեջ։ Կառավարությունից ես որևէ սպասելիք չունեմ։ 2015 թվականին նրանք ոչինչ էլ չեն անի։ Ապրիլի 24-ին Էրդողանը պարզապես ճաշի կհրավիրի հայ համայնքի իրեն հնազանդ մի քանի գործիչների եւ կխոսի այն մասին, թե որքան հավատարիմ են եղել հայերը իրենց օսմանյան հայրենիքին եւ որքան ցավալի է, որ իրենց մի մասը որոշել էր լքել հայրենիքը։ Ավելին իշխանությունը չի անի, ավելին մենք պետք է անենք։ Ցեղասպանության տարելիցին պատրաստվում են ոչ միայն հայերի բարեկամները, այլև Թուրքիայի կառավարությունը։ Ռեջեփ Թայիպ Էրդողանի կարգադրությամբ ստեղծվել է հատուկ պետական հանձնաժողով, որը լիազորված է անհրաժեշտ քայլեր ձեռնարկել 2015-ը պատշաճ կերպով դիմավորելու համար։ Մշակված միջոցառումների ծրագիրը հույժ գաղտնի է պահվում։ Սակայն այդ ատյանը ղեկավարող փոխվարչապետ Բյուլենտ Առինչը մի անգամ բերանից թռցրեց, որ բազմաթիվ այլ քայլերի շարքում նախատեսվում է նաև ցեղասպանությունը ժխտող եւ հայերին վարկաբեկող մի շարք վավերագրական եւ գեղարվեստական ֆիլմեր նկարահանել Թուրքիայում եւ արտերկրում։ Այդ նպատակով մեծ գումարներ են հատկացվել եւ պետական բյուջեից եւ արտաբյուջետային աղբյուրներից։ 1915 թվականի 100-ամյակին նախապատրաստվող հատուկ պետական հանձնաժողովը փորձում է ակտիվ գործունեության տպավորություն ստեղծել։ Իրականում նրանք անելիք չունեն։ Խորհրդարանում ես առաջարկել էի, որ այդ ատյանը ծառայեցվի ոչ թե հայերի գործողությունները կանխելու գործին, այլ քայլեր կատարի հայերին ընդառաջ։ Ցավոք իմ առաջարկը մերժվեց։ Կառավարությունը շարունակում է որդեգրել ցեղասպանության ուրացման քաղաքականությունը։ Իսկ կարող է արդյոք ինչ-որ բան փոխվել իշխանափոխության դեպքում։ Ինչպիսին է հայկական հարցում անդիմադիր գլխավոր ուժերի դիրքորոշումը։ Խորհրդարանական փոքրամասնության առաջատար ժողովրդահանրապետական կուսակցության բարեհացկամությունը ակնկալել երևի թե չարժի։ Չնայած դրան, որ կուսակցության առաջնորդ Քեմալ Քիլիչդարօղլուն կիսով չափ հայ է, նրա մայրը ալևիզմ դավանող դերսիմցի հայուհի Եմուշը կարող էր դա հավաստել։
Ճանաչելով հայոց ցեղասպանությունը, Աթաթուրքի հիմնած կուսակցությունը հարվածի տակ կդներ քեմալիզմի գաղափարախոսությունը, քանի որ Մուստաֆա Քեմալը շարունակեց այն, ինչ արեցին երիտ թուրքերը։ Ոչ ռազմավարական, սակայն մարտավարական հարցերում դաշնակիցներ կարող են ունենալ քրդական խաղաղություն եւ ժողովրդավարություն կուսակցության գործիչների շարքում։ Սակայն եւ Արմատական Օջալանի եւ Չափավոր Դեմիրթաշի թիմակիցները գիտակցում են, որ հայերի ցեղասպանության ճանաչումը անպայման կառաջացնի տեղի ունեցածում քրդական կլանների պատասխանատվության հարցը։ Որոշ հանգամանքների դեպքում անգամ իշխանության ներսում եղած որոշ մարդիկ կարող են մեզ դաշնակից դառնալ։ Այդպիսիք էլ կան։ Իշխող Արդարության եւ Զարգացման կուսակցությունը մեջլիսում ներկայացնող падգամավոր Իսմետ Ուչման Ակոս թերթին տված հարցազրույցում վերջերս ներեգություն էր խնդրել հայերից զանգվածային ջարդերի եւ տեղահանումների համար։ Մամուլում տեղեկություններ են շրջանառվում այն մասին, որ իշխող կուսակցությունը ներսում բաժանվել է երկու թևերի։ Ազատականների եւ պահպանողականների միջև հակասությունները վաղուց են նշմարվել։ Աբդուլլա Գյուլի եւ Ռեջեփ Էրդողանի միջև դժվար թաքցվող առճակատումը հավանաբար այդ ուժերի միջև անխուսափելի հակամարտության դրսևորումն է։ Ես եղել եմ իշխանության մեջ եւ կարող եմ հաստատել, որ Աբդուլլա Գյուլի մոտեցումները հայկական հարցում շատ ավելի առաջադեմ են, քան Էրդողանի մոտեցումները։ Ես նույնիսկ կասեի, որ նախագահ Գյուլը հայերի հանդեպ որոշ համակրանք ունի։ Երբ մենք միասին Երևան էինք գնում ֆուտբոլային խաղի, ես նկատեցի, որ ինքնաթիռում նա կարդում էր Հրանտ Դինքի գիրքը։ Շատ էր ազդվել կարդացածից։ Եթե նախագահական ընտրություններում իշխանության կողմից առաջադրվի Գյուլը, այլ ոչ թե Էրդողանը, դա կարող է դրական ազդեցություն ունենալ եւ հայ-թուրքական հարաբերությունների եւ ցեղասպանության ճանաչման խնդրի վրա։ Այսպիսով, հայկական հարցի հեռանկարը կախված է նաեւ իշխանության ներսում ընթացող ներկուսակցական պայքարից։ Արժի հիշատակել այն մասին, որ Էրդողանի գործողությունների մեջ էլ վերջերս նկատվում են մարդասիրության անսպասելի դրսևորումներ, սակայն ոչ հայերի նկատմամբ։ 2011-ի նոյեմբերին վարչապետը հրապարակայինորեն ներեգություն խնդրեց Դերսիմում կատարված քրդերի կոտորածների համար։ Դերսիմե yapılan müdahalenin bilançosunu verin։ Ինչն է պատճառը, որ կառավարության ղեկավարը հարկն է համարում ապաշխարել քրդերի դեմ կատարված հանցագործության համար, սակայն կտրականապես հրաժարվում է դատապարտել հայերի ցեղասպանությունը իրականացրած ոճրագործներին։ Վարչապետ Էրդողանը ներողություն խնդրեց քրդերից եւ ալևիներից Դերսիմում տեղի ունեցած ջարդերի համար, քանի որ դա նրան հնարավորություն էր տալիս վարկաբեկել իր քաղաքական հակառակորդներին։ Չէ՞ որ այդ ջարդերը այժմ ընդդիմություն հանդիսացող ժողովրդահանրապետական կուսակցությունն էր կատարել։ Հենց որ հերթը հասնում է հայերի եղեռնին, կառավարությունը հայտարարում է, որ նման բան Թուրքիայի պատմության մեջ չի եղել։ Ես մի բան գիտեմ։ Իշխանությունը կճանաչի հայոց եղեռնը միայն եթե դա իր համար շահեկան լինի։ Մենք էլ պետք է մտածենք, թե ինչ անենք, որ հայերից ներողություն խնդրելը իշխանության շահերից բխի։ Ցավոք, այս հարցում ազգայնականների շահերը համընկնում են խոշոր բիզնեսի շահերի հետ։ Քաղաքական կուսակցությունները ֆինանսավորող բուրժուազիան չի ցանկանում, որ հայոց ցեղասպանությունը ճանաչվի։ Հզորագույն օլիգարխները վախենում են, որ հայկական հարցում Անկարայի զիջումը կհանգեցնի Պանդորայի արկղի բացմանը, ինչը կհարվածի նրանց գործին։ Այդքան էլ դժվար չէր լինի խոստովանել, որ հայերի հանդեպ հանցանք է կատարվել ու ներողություն խնդրել դրա համար, բայց պատմության հետ առերեսմանը մի շատ վտանգավոր հարց է խանգարում։ Հայերի ցեղասպանության ճանաչումը անխուսափելի կդարձնի հետևյալ հարցը. իսկ ինչ եղան այն բազմաթիվ կալվածքները, որ հայերին էին պատկանում, ով է տիրացել հայերի ահռելի հարստությանը։ Կան շատ ազդեցիկ ուժեր, որոնք վախենում են այդ հարցադրումներից, քանի որ այս ամենը իրենց անձնական շահին է առնչվում։ Թուրքիայի ամենահարուստ ընտանիքների նախնական կապիտալը հենց հայերից թալանված գույքն է ապահովել։ Նրանք ամեն ինչ անելու են, որ ցեղասպանությունը չճանաչվի։ Թուրքիայում դեռ նոր է ձևավորվում ժամանակակից քաղաքակրթության արժեքները դավանող ազգային բուրժուազիան։ Դա այն մարդիկ են, որոնք ձգտում են Եվրամիությանը անդամակցելուն, որոնք մերժում են ազգայնական եւ իմպերիալիստական գաղափարախոսությունները, որոնք դեմ են փակ սահմաններին, մարդու իրավունքների եւ քաղաքացիական ազատությունների ոտնահարմանը, պատմության խեղաթյուրմանը, ուրիշ ազգերի ժառանգության սեփականացմանը։
Այդ կրթված առաջադեմ երիտասարդ հայրենասերները գիտակցում են, որ իրենց երկիրը չի կարող բարեկեցիկ եւ երջանիկ լինել, քանի դեռ շարունակում է ուսերին կրել չդատապարտված ոճրագործության անիմաստ բեռը։ Սեփական պատկերացումները տարածելու նրանց ձգտումը հասարակական կառույցներում միավորվելու անհրաժեշտություն է առաջացնում։ Ուշ թե շուտ նրանք կմիավորվեն գաղափարական հզոր առանցքի շուրջ եւ այդ ժամանակ կզգան մեր այս ֆիլմի հերոսների իմաստուն խորհրդի կարիքը։ Այս մարդիկ գիտեն, թե ինչ է պետք անել երկիրը պատվազրկությունից փրկելու համար։ Ես ինձ ցեղասպան ազգի զավակ չեմ համարում։ Այդ ոճրագործությունը թուրք ազգը չի կատարել։ Ցեղասպանությունը կատարել է հանցավոր մի ռեժիմ, որն ամենադաժան պատժի արժանի։ Սակայն ես էլ հանցակից կլինեմ, եթե ուրանամ տեղի ունեցածը։ Եթե մենք չդատապարտենք ոճրագործությունը եւ չապաշխարենք, կմնանք միջնադարում եւ ողջ աշխարհի աչքերում հանցագործների պաշտպան ենք երևալու։ Ես չեմ ուզում, որ այդպես լինի։ Ժամանակն է թոթափել անիմաստ բեռը, վճարել կուտակված պարտքը եւ ապրել լիարժեք կյանքով։ Մենք պետք է փորձենք հասկանալ իրար։ Իրենք պետք է հասկանան, որ կատարվածը մեծագույն ոճրագործություն է, որը անհրաժեշտ է ճանաչել եւ դատապարտել, իսկ մենք պետք է գիտակցենք, որ ցեղասպանության համար այսօրվա թուրք երիտասարդը պատասխանատու չէ։ Բոլորիս մտածելակերպը պետք է փոխվի։ Արդեն փոխվում է։ Ես դա տեսնում եմ։ Gitmek kolay. Ya sonrası silebilir misin? Իրեն հայերի մեջ վերագտած Արշակը թուրքերեն է երգում, իսկ ազգությամբ թուրք Էրթանը հայկական երաժշտություն է կատարում։ Նրանք ոչ միայն գործընկերներ են եւ գաղափարակիցներ, այլև եղբայրներ։ Աստված գիտի, թե արդյոք հայերին եւ թուրքերին վիճակված է բարեկամանալ այնպես, ինչպես դա հաջողվեց Արշակին եւ Էրթանին։ Մեզ հայտնի է, թե ինչն է առաջին հերթին դրան խանգարում։ 2015 թվականը կարող է այդ խոչընդոտը վերացնելու համար լավ առիթ դառնալ։ Կօգտվեն արդյոք այդ առիթից։